գործընկերները իհարկե ամենատարբեր հարցություններով մտահոգությունները մեծին ոստով ճիշտ արտացոլեցին։ Խնդիրը ըստ իս հայկական էլեկտրոցանցեր փակ բաժնետիրական ընկերության ֆինանսական առողջացման մեջ է։ Սա է պրոբլեմը։ Որտեղ վերջին հաշվով մենք կարող ենք սակագին բարձրացնել, մյուս տարի նորից կանգնենք նույն կոտրատ տաշտակի առջև։ Եվ անկեղծ ասած ես սպասում էի, ասում նաև շատերը, որ մենք այսօր ավելի շատ պետք է քննարկենք ոչ այնքան սակագինը բարձրացնել, չբարձրացնել, ինչքան բարձրացնել, պետք դա էլ պետք է քննարկել, այլ որքան ինչ ենք անելու, ինչ ենք մենք պահանջում, կամ որոնք են այն կարևորը, որոնք մեզ կերաշխավորեն, որ այդ ընկերությունը այլևս կաշխատի արդյունավետ։ Մեր խնդիրը հայկական էլեկտրոցանցերի ֆինանսական առողջացումն է։ Եվ կուզենայի իմանալ արդյոք մենք նման հարցադրում դնում ենք այդ ընկերության տնօրինության առջև։ Վերջնաշով համաձայնենք, որ եթե մի պահ ես անդրադառնամ Արծվիկ Մինասյանի հարցադրման, մի պահ պատկերացնենք, թե հանձնաժողովը մերժում է հայտը, ինչ պետք է անդրի այդ ընկերությունը, հայտնվել էր սնունդ վիճակում, կնշանակներ ճգնաժամային կառավարությունը, կբերեր առողջացման ծրագիր, արդյունքում կիմանայինք, որ ընդամենը սակագին բարձրացնելը միգուցե առողջացման տարբերակներից մեկն էր, բայց ընդամենը մեկը, բայց ոչ միակը։ Հետևաբար շատ էական է այս հարցը բարձրացնել այդ ընկերության առջև, ես կուզենայի ձեր մեկնաբանությունները։ Երկրորդ, գիտեք, ես տեսնում եմ, որ այն գործոնները, որոնք թարացրել են վիճակը, մոտավորապես 30%-ն որ պայմանավորված է համակարգից դուրս, իրենցից դուրս գործով, մոտավորապես 70%-ը բացառապես պայմանավորված է իրենց վատ մենեջմենտով։ Հետաբար այստեղից նույն հարցն է հիշում եք, երբ որ մենք քննարկում ենք գազի հանձնաժողովում, հասույթ շահութաբերություն, թե շահութի բացարձակ մեծություն հասկացությունները, որտեղ դուք մի անգամ այն ճիշտ եք, մեզ համար միևնույն չի, թե այդ շահութը ինչպես իրեն կտանարում է։ Եվ վերջինը, դուք կարող եք մեզ առաջարկել օրենսդրական այնպիսի ոչ թե նախաձեռնություններ, առաջարկություններ, հարցադրումներ, որոնք կարող են խթանել այդուհանդերձ ներդրումների արդյունավետության բարձրացման։ Այստեղ ճիշտ հնչեցված հարցը։ Ինչ են նշանակում կորուստները, իրենք շահագրգռված չեն կորուստները, իրանք երբ էլ շահագրգռված չեն լինելու կորուստները նվազեցնելու։ Մեզ օրինակ ինձ հետաքրքրում է, մեզ 102 միլիարդ 7 տարիների ընթացքում ներդրում է կատարված։ Ինովացիոն ծավալը։ Այդ ներդրումները իրենց ինչ նոր տեխնոլոգիա, ինչ նոր բան են բերել համակարգին, բերել են թե չեն բերել։ Վերջնաշով մենք մեզ դա է հետաքրքրում, մեզ պետք է ներդրումների որակը, ընդ որում տեխնոլոգիական որակը։ Եթե պետք է մենք օրենսդրում այդ բանջները դնենք, կարող եք մեզ հուշել օրենսդրին, թե ինչ քայլեր անենք, որովհետեւ նման վիճակ մեր նպատակը առողջացնելն է։ Համար մեկ խնդիրը սա պետք է լինի։ Շնորհակալություն պարոն Արությունյան հարցերի համար։ Կարծում եմ դուք շատ ճիշտ նկատեցիք, որ այսօր մենք կարևորագույն խնդիր ունենք ոչ միայն Հայաստանի էլեկտրական ցանցերի, այլ նաև ամբողջ համակարգի առողջացման, որովհետև ստեղծված իրավիճակը Հայաստանի էլեկտրական ցանցը որպես լոկոմոտիվ իր հետևից տանում է դեպի ճահիճը մյուս ընկերություններին։ Այսօր եթե մենք այս հարցը այսօր չենք լուծում, խնդիրը ավելի է բարդանում, եւ հետո մենք ստիպված ենք լինում շատ ավելի բարդ խնդիր լուծելու, նույնիսկ չգիտեմ ինչ աղբյուրներով։ Այս առումով, այո, այսօրվա մեր սակագինը ունի երկու բաղադրիչ, մեկը բնական ազդեցություններով պայմանավորված սակագնի որոշակի բարձրացում, ինչպես ես նշեցի, 2.4 դրամի որը կայանի, եւ կա 4.2, որը ամբողջությամբ կարծես թե իր այդ ձեր ասած հարցին է վերաբերում, եւ մեկին մեկ համապատասխանում այն մեծությանը, այդ 37 միլիարդին, որ պարոն Փաշինյանը բարձրացրեց, այդ մեծությունը որպես մեր կողմից հասցրած վնասի փոխադրություն մեկ տարում։ Եվ այս տեսակետից հիմա դուք շատ ճիշտ եք նկատում, այս հարցներ կլուծենք, ես պարոն Պողոստևանյանի հարցի պատասխանելիս ասել Թեմա Պողոսյան պատասխանելուց ասեցի, որ մենք ինչ կունենանք տարի վերջին այս առողջացման բանով, կունենանք, որ այսօրվա 106 միլիարդ ֆինանսական պարտավորությունը կդառնա 70-ից 72, 73 միլիարդի կարգի։ Չենք ունենա այլևս պարտք կայաններին Հայաստանի էլեկտրական ցանցերի կողմից եւ մոտավորապես 10-15 միլիարդի կարգի իր ֆինանսական պորտֆելը կնվազի եւ դրանով կդառնա ավելի բարձունակ, քան այսօր։ Եվ ես համոզված կարող եմ ասել,
արդեն բանկերը կխնդրեն ցանցերին, որ եկեք դες կամեցեք, մենք ձեզ վար կտանք, ես որ գնում եմ, չեն ընդունում։ Բայց այն վարկերի համար, որ ինքը գնում, այդ վարկերից մենք պիտի ընդհանրապես հրաժարվենք։ Պետք է իրանց սեփականատերերը ճիշտ գնահատեն, սկսած այն բարեգործություններով, վերջացած ավելի շատ աշխատավարձ տալով, քան սակագնում նախատեսված է, ավելի շատ ծախսեր կատարելով, քան սակագնում նախատեսված է, ճոխություններն են, ավելի շատ ակտիվներ, որոնք ներդրումներով են պայմանավորված, իրանք կատարում ենք սակագրերում չեն նրան, ի վերջո ես ասեցի, որ սա բերում է մի այնպիսի վիճակի, որ այդ շահութաբերության 14 միլիարդը զրոյացվում է։ Այն գործառույթները, որով մենք օժտված ենք, մենք փորձենք շարունակել, ինչ օրենսդրական առաջարկություններ ունենք, որպեսզի կարողանանք ավելի շատ, ես ձեզ խոստանում եմ, որ առաջիկայում մենք ձեզ կներկայացնենք որոշակի փաթեթ, որտեղ մենք կուզենանք ինչպիսի լրացուցիչ գործառույթներ մեզ տակ, ինչպիսի լրացուցիչ գործառույթներ տրվի նախարարությանը, որպեսզի կարողանանք համատեղ ուժերով հետևել եւ այս խնդիրը լուծել։ Ներդրումների առումով ինչ ինովացիոն ծավալ կա։ Անկեղծ ասած, այստեղ ես պետքա նաեւ գտնվենք մի քիչ ավելի արդարացի, ասենք, որ եթե չլինեին այդ հսկայածավալ ներդրումները վերջի տարիներին, մենք այսպիսի հուսալի եւ անվտանգ շահագործում չենք ունենա, որովհետեւ մեր ամեն ինչը սովետական տարիներից արդեն եւ ֆիզիկապես եւ ամբողջությամբ մաշվել էին, նույնիսկ ասեմ, ոչ մի պաշտպանիչ ռելիական համակարգ չէր գործում։ Մի հատ տանը կարճ միացում էր լինում, այդ ամբողջը շղթայական բանով տանում է մինչև 220 կիլովոլտի ենթակայան մեծ վթարներով, օրեր ու շաբաթներ էր պահանջում վթարը վերալ։ Մեր բոլոր 110-ի, 35 կիլովոլտի ենթակայանները 6-10-ի մեծ մասը փոխվեցին նոր ժամանակակից անջատիչներով, որոնք այսօր ռելիական պաշտպանության համակարգը լավացրեցին։ Եվ այսօր եթե դուք մեր գմոկը բացեք նայեք, կտեսնեք, որ Երևան քաղաքում 4 ժամից ավել եթե վթարները տևում են, ուրեմն նրանք ավտոմատ պետք է փոխհատուցեն տվյալ բաժանորդին իր հաջորդ ամսվա վճարումներից։ Մարզերում մի քիչ ավելի շատ է, 16 ժամ է, եթե չեմ սխալվում։ Եվ այդ առումով ես պետք է ասեմ, որ լավագույն ինովացիոն ծրագրեր իրականացրել են։ Այլ բան է, որ նաև թույլ է տվել այնպիսի բաներ, ինչպես ես նշեցի, որ մենք չենք ընդունել եւ իրանց հիմնական միջոցների վրա դա որպես նոր կապիտալիզացվող ծախս չենք ավելացել, արդյունքում տուժել են եւ շահույթի հաշվին են արել։ Այո։ Շնորհակալություն, բայց ես գիտեք, իշքա ինձ մի հարց ունեմ ձեզի, ավելի կոնկրետ, որպեսզի ես մի քիչ ինձ սկսեմ կամաց-կամաց չհասկանալ։ Ինձ էլ կարելի է, չի հարց տալ։ Հիմա ենթադրենք, որովհետեւ ձեր ներկայացրածից դուրս է գալիս, որ մենք ինչ-որ այս ամբողջ ցանկին հետ կապված փոփոխություն կատարում ենք, որ բարձրորդ էլեկտրական ցանցերի հետ կապված շուտ մեկ փրկենք իրան։ Հետո ինձ բացարձակապես իրան փրկելու խնդիր չունեմ։ Եվ մեր ժողովուրդները մենք էլ որովհետեւ փրկելու հետ կապված խնդիրը եկեք մի հատ հստակեցնենք։ Ես ձեզ հիմա հարց եմ տալիս կոնկրետ։ Եթե չլիներ դոլար դրամային փոխհարաբերությունների բարձրացումը, եթե չլիներ ատոմակայանի կանգնելը, այսինքն սակագնով մեր կողմից տրվող էլեկտրոէներգիայի սակագնի մեջ բարձր արժեքով հոսանքը, եթե չլիներ սակավաջրությունը, իսկ իրենք մի գլուխ շռայլ ծախսեր կատարեին, մենք սակագին բարձրացնել ենք, չենք բարձրացնելու։ Հարց կոնկրետ այս դրան պատասխանենք։ Չէ, որտեղ դուրս է գալիս, մենք ասում ենք, այդ հանգա վերցնում, էժանա վերցնում, աստված իրա հետ։ Հարց, այդ կոնկրետ այս իրա մասն եմ։ Լավ։ Ես հիմա ասեմ, եթե այս գործոնները չլիներ, հստակ հարց եմ տալիս, սակագները, դոլար դրամը վաղը չեմ սորը ինքը ծախսերը կավելացնի, չի ավելացնի, այդ իրա գործն։ Ես իրան ընդհանրապես չեմ ուզում կներեք նայելու, որովհետև եթե կառավարությունն էլ անգամ տվել է իրան երաշխիք, իր ունեցած գույքը ցանկացած ժամանակ հերիք անում, որպես իրան դնես ու այդ ամբողջ գույքի դիմաց այդ գումարը հետ վերցնես։ Դրա համար մենք չենք բերել ազգային ժողով, բացի ճապոնական վարկից։ Այսինքն մենք հստակ տարանջատ ենք, մենք սկսում ենք մի ձև գնալ այլ ուղղությամբ։ Դե սակավաջուր չլիներ, ատոմակայանի 90-ով չկանգներ, դոլար դրամը 16-17%-ով չթանկանար։ Հարց, մենք սակագինը վերանայելու խնդիր կունենանք, թե չենք ունենա։ Խնդրեմ։ Լավ։ Ուրեմն ես իմ ելույթի մեջ հստակ տարանջատեցի ինչ գործոններով եւ որ կայաններում
ինչ խնդիրներ են առաջացել, եւ այդ տարանջատված մասը 693 դրամը, ասեցի 204 դրամը ուղիղ ուղված է մեր էլեկտրաէներգիա արտադրող կայաններին եւ սպասարկող ընկերություններին եւ կա այնտեղ 4.24 դրամ, որը Հայաստանի էլեկտրական ցանցերի մարժայի վրա է ավելանում։ Հիմա եթե մենք չունենայինք այդ 37 միլիարդ դրամի հասցրած վնասը, Այսինքն դա սակավաջրություն, ատոմակայանի կանգնել, դոլար դրամային փոխհարաբերություններ, ոչ թե ասենք ենթադրենք ինքը գնաց, բան արավ, ինչ որ եկեղեցին նվերատվություն հստակ ասեք, տարեն չտեք, որտեղ իր պրոբլեմները իմ պրոբլեմը չի։ Իմ պրոբլեմը ժողովրդին է։ Որպեսզի բոլորի համար այդ տեսեւի թյուրն կալում չլինի։ Այդ 4.24-ը 37 միլիարդ դրամն է, որը չէր լինի, եթե մենք չունենայինք այս թվարկած 3 պատճառները, եւ մեր սակագինը կբարձրանա ընդամենը 2.4 դրամով, ոչ ավելի։ 2.4 դրամ, մաքսիմում 2.5 դրամ։ Հիմա եւ նաեւ վերջում իմ ելույթի ասեցի, սա միանավակ ծախս է, մենք առողջացնում ենք Հայաստանի էլեկտրական ցանցերին, այլ ամբողջ համակարգի խնդիր ունենք, որ չկորցրենք համակարգը։ Եվ այդ ամբողջը դուրս է գալու մյուս տարի սակագնային տարվա վերջում, որի արժեքը գնահատականը նաեւ տվեցի։ Եվ ես կարծում եմ իմ ելույթս հենց այդ նպատակով էտես կառուցել էի, տարանջատելով, որ բաղադրիչը, որ ինչ ազդեցություն ունեցել, որպեսզի նման խնդիրներ չառաջանան։